Անցյալից մինչև ներկա, մեր հիշողության հայոց կամուրջներով, քանի շքեղ անցորդներ են քայլել, նախնյաց փառք ու պատվով, առաստղեր, առաստված. Գիտություն, արվեստ, մշակույթ ու հայոց ֆիզիկական կուլտուրայի և սպորտի բարոյակամային հզոր հատկանիշներով, մեր շքեղ զավակների ոգու ու մտքի թռիչքով, բասկի թափով, թե ութիկունքի զորեղությամբ, քանի անգամ ենք հպարտացել, վայելել, բերկրանք ենք ապրել մեր հայրենիքի ծածանվող երագույնով, աստվածային օրհներգի թևածող ողանչների ներքո, քանի աշխարհամասում, քանի հարթակում, քանի հաղթությամբ, քանի երկրի, քանի մարդու ենք զարմացրել ու հիացրել. Սաներոր դարի ոչ միայն խորհրդային, այլև համաշխարային սպորտի լավագույն վարպետներից, ժամանակակից օլիմպիական խաղերի առաջին հայ չեմպիոն, սպորտի վաստակավոր վարպետ, վաստակավոր մարզիչ, Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի պատվավոր պրոֆեսոր, հասարակական գործիչ, անզուգական, ինչպես ասել են ամենայն հայոց մարմնամարզիկ Հրանտ Համազասպի Շահինյանը, այսօր կլիներ 100 տարեկան։ Լորվա գեղատեսիլ Գյուլագարակ գյուղն է եղել Հրանտի մանկության օրրանը, ուր մշո էրգրից կարոտ սրտերով հանգրվանել էին նրա պապերը։ Իր 7 քույր ու եղբայրներից միայն ինքն էր վտիտ, որի համար մայրը թերզին են շատ էր տրտնջում, իսկ համազասպ հայրը, բարի ձեռքը գլխներին հովանի, կասկածներ չուներ, ես էլ եմ երեխա ժամանակ նվազ եղել, կմեծանա, կմարզվի, նոր կտեսնես։ Չեմպիոնի իր առաջին մկրտությունը ստացավ Ստեփանավանի մանկապարտեզում, 3 ակնանի հետանվավազքում հաղթելով Գագիկին։ Շրջան կազմած մանուկների կենտրոնում կանգնած 4 տարեկան Հրանտիկը ինչ իմանար, որ ձեռքին պահած պարգև ստացած շոկոլադը հասնելու էր օլիմպիական աստղերին։ Շահինյանների ընտանիքը տեղափոխվեց Երևան և Հանրապետության 1935 թվականի առաջին նորաստեղծ սպորտդպրոցի, Հայաստանի ֆիզկուլտուրայի և սպորտի վաստակավոր գործիչ, Հանրապետության վաստակավոր մարզիչ Հարություն Գարգալոյանը դրեց Հրանտի մարմնամարզության զարդանախշ հիմնակարը, Հրանտ Համազասպի Շահինյանի, ով պիտի դառնար մարմնամարզության նժույգը սանձահարող արքան։ 12 տարեկանում նվաճեց Հանրապետության չեմպիոնի կոչումը, ու դեռ 18-ը չբոլորած, բայց արդեն խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միության պատանեկան առաջնության կրկնակի հաղթող, մոռանալով սպորտային երազանքները, կամավոր մեկնեց հայրենական մեծ պատերազմ, ռազմաճակատ։ 2 տարի առաջնագծում կռվեց, մասնակցեց ծանր մարտերի, այնքան ջահել ու արդեն վաշտի հրամանատար, կյանքի և մահվան մեջտեղում, զենքը ձեռքին, սովետական ողջ ժողովրդի հետ, պայքարի ելնելով ֆաշիզմի դեմ, զգալով պատերազմի ողջ մղձավանջը։ Տուն վերադարձավ ոտքի ծանր վիրավորում ստացած։ Մտածելն անգամ փշրված ոտքով սպորտ վերադառնալ քմծիծաղ կառաջացներ, բայց պատկերացնում եք զարմանքը, երբ մի օր Հրանտը հենակներով մտավ սպորտ դահլիճ, իսկ պատկերացնելու է այն սաստիկ ցավերը, որ անտեսում էր նա մարզումների ժամանակ, աներևակայելի հզոր կամք,
հայ երիտասարդի, նպատակին հասնելու ասպետական ցանկություն, որ հենց այդպես նախորոք, անկասելի ուժով հոգում են կառուցում այն մեծ հաղթանակը, որն անկարելի էր չգար։ Այո, գաղափարականից վեր գոյություն ունի հոգու ուժ, որն ավելի վեր է ու վեհ, ու հենց այդ հոգու ուժն էր, այդ վերն ու վեհն էր, որ հայոց զավակին բաշխեց այն գերմարդկային հուրը, որ կարողացավ փշրված ոտքը դարձնել անաղարտ, թևերն անհաղթ ու հզոր։ Զուր չէր պաշտել Բեթովենին, որ ամբողջ կյանքում մնաց մարդկային զգացմունքների անսահմանություն, մտքի հոգու տիտան, ով կորցնելով երաշտի համար ամենաթանկն ու անփոխարինելին, լսողությունը դարձյալ չի հանձնվել։ Նա պաշտում էր Բեթովենին նրա առասպելական անպարտելիության և հերոսական ոգու համար։ Թերհավատ կասկածամիտ հայացքները դարձան զարմանք կտրած, հիացական, երբ 1949 թվականին Հրանտ Շահինյանը ցնցեց բոլորին համաշխարային բերլինյան ուսանողական ֆեստիվալում, նվաճելով ոսկե 3 մեդալ։ Պատանեկան տարիներին Հրանտը զբաղվել էր երաժշտությամբ, ընկերացել ջութակին, կիսել նրա հետ երազանքները, Կոմիտասի կռունկը կատարելիս հուզմունքով դիպել աննման նվագարանի լարերին, և գուցե հենց այս զգացողությունն էր նրա սպորտաձևը դարձրել արվեստ, որ իր մարմնամարզության մեջ բերեց բծախնդրության չափ մաքրություն, մանրազնին աշխատանք, անթերի կատարում, շարժումների երաժշտություն, լիրիկա։ Հենց այդ էլ Շահինյան մարմնամարզիկի անկրկնելի յուրահատկությունն էր, որ բերլինյան ոսկուց շողարցակ էին աննախադեպ բուդապեշտյան ոսկե 6 մեդալները մարմնամարզության 6 գործիքների վրա։ Չեմպիոն նշանակում է անպարտելի, անհասանելի աշխարհի կամ աշխարհագրության որ միջօրեականում էլ լինի։ 1952 թվականին Ֆինլանդիայի մայրաքաղաք Հելսինկիում կայացած 15-րդ ամառային օլիմպիական խաղերում ԽՍՀՄ մարզական պատվիրակության կազմում առաջին անգամ մասնակցած մարմնամարզիկ Հրանտ Շահինյանը, հավասարը չունենալով օղակների վրա, նվաճեց օլիմպիական չեմպիոնի կոչումը, առաջին հայ չեմպիոնը ժամանակակից օլիմպիական խաղերում, ով իր հոգու ու մարմնի ներդաշնակությամբ ցուցադրեց մարդկային ուժի հրավառություն, հասնելով օլիմպիոս։ Աստեղային երազների աշխարհներում լուսակատ, մեծ խոյերի, խոյանքների հերուներում անարատ, ինչպես հրաշալիորեն ասել է Հովհաննես Թումանյանը։ Ինչպես հայտնի է, օլիմպիական խաղերը աշխարհի մասշտաբով անցկացվող ամենախոշոր սպորտային ֆորումն է, որտեղ սովորաբար պայքարի են ելնում ուժեղագույններից ուժեղագույնները։ Հրանտ համազասպի Շահինյան, մարդկային օրգանիզմի ֆանտաստիկ, սահմաններ չունեցող կարողությունների ցուցադրում, անզուգական, համեստագույն անհատ, հայրենասեր, բարձրակարգ քաղաքացի, ում մեջ մարմնավորվում էր պետական գործիչը, մանկավարժ գիտնականը, արվեստագետ մարզիկը մարզական սխրանքներով անդավաճան նշանաբանն է եղել։ Մարմնամարզիկ կարող ես լինել, բայց առաջին հերթին պետք է լինել մարդ։ Հրանտ Շահինյանը աստվածային այս դավանանքին մնաց հավատարիմ ողջ կյանքում, սպորտային իր հաղթարշավի ողջ ընթացքում։ Ես այն երջանիկ մարդկանցից մեկն եմ, որին բախտ է վիճակվել Հրանտ Շահինյանի ղեկավարության օրոք աշխատել որպես մարզիչ։ Բացառիկ անհատականություն էր Հրանտ Շահինյանը, նրա
բոլոր աշխատանքային բարձր լուծումներով երբ որ մենք հավաքվում ենք եւ Հրանչանյանը մի առաջարկ էր անում նրա առաջարկը չէր քննարկվում ոչ թե նրա համար որ Հրանչանյանը ղեկավարն էր եւ մենք իրավունք չունենք խոսենք ոչ ընդհակառակը ուղղակի ավելի լավ տարբերակ չէր գտնվում որպեսզի մենք կարողանանք ինչ որ բան առաջարկենք երբ որ մենք դալիճում աշխատում ենք լինում են սխալներ անխոս մարդչական սխալներ երեխայի սխալներ գիտեք երբեք բարձր ձայն չի եղել իր կողմից կանչել է երեխային բայց նայելով մարզիչին եւ երբ որ երեխային սխալը ուղում էր ցույց էր տալ ինչպես պետք է արվի այսպես նայում էր մարզիչին ու արդեն ամեն ինչ մեզ համար հասկանալի էր Հրան համազասպիչի մասին կարող եմ միայն դրական խոսքեր ասել նա իր էությամբ հիանալի մարդ էր երբեք ձայնը չէր բարձրացնի միշտ ցածր ձայնով կբացատրեր կասեր խոսեր Հրան համազասպիչի համար կարող եմ ասել որ ես սովորել միայն բարին ու գեղեցիկը որը ստացել եմ իր հետ շփվելուց Հրանչանյանը մեր դպրոցի քնքահայրն է, որ ստեղծեց դպրոցն էր, որ շնորհիվ առաջի սահմանամարության դպրոցն էր, որ ստեղծեց։ Նրա հիման վրա, նրա առաջներից խնդիրներից մեկը ինչն էր, երեխաները բացի սպորտից ուսում ունեն այն։ Հարցնում է, բոլոր մարզիչներին բանի միացուցեք, հատեսպոր է, որագիրը կամ ինչ է, որ բանի, որ լավ սովորեն, անգրագետ սպորտին մեզ պետք չի։ Բացի դա շատ ժողովրդասեր, ազնիվ, դրա համար աշխարհում մի քիչ մարդ է ստացել այդ կոչումը ազնվության և արդարության շքանշան։ Իսկական պետական մարդ է, ազգը սիրող մարդ է, բոլորին հավասար են նայում, հնեց չկա, եսի գիմնաստ է, եսի բաղեց է, եսի ինչ է։ Հավասար։ Մեզ ծնող է եղել է։ Ամեն ինչ է։ Աստված իր հոգին լուսավորի։ Նախ շնորհավորում եմ Հրանչանյանի տնօրեն հարյուրամյակը։ Հայ ազգը եւ համաշխարհային սպորտը պետք է երջանիկ լինի, որ Շանյանի պես մարդ գերություն ունեցել։ Մեծ ինտելեկտի, մեծ մտածողության, լավ որպես դաստիարակ, ուսուցիչ, բարի մարդ է ծանոթացա։ Եվ ուրախ եմ, որ մեր դպրոցը այդ նույն ոգով շարունակում է։ Երեխային կոպիտ խոս, ասենք, վիրավորել, բացառվում է։ Ինքը տեղից մեղմ մարդ է, երբեք դայնը չէր բարձրացնի։ Ինչ որ ասել, այնպես կասես, որ ասացի իմաստը հասկանալով ամենքը իրան կարգի կբերեր։ Հանճարեղ մարզիկի միտքն ու զգացողությունը նոր տարերով էր համեմում վարժությունները ու կատարում ամենայն մաքրությամբ։ Նվաճեց նաև աշխարհի առաջնության երկու ոսկե մեդալ։ 1994 թվականին Հրանտ Շահինյանը արժանանում է միջազգային օլիմպիական կոմիտեի ազնիվ խաղի մրցանակին։ Մարդիկ միմյանցից տարբերվում են հատկապես իրենց ազնվությամբ։ Ազնվություն, Աստված է շնորում, Աստղու երկնքով, հայրական շառաչով արյան, համբույրով մյուրոն ճակատիտ, թե մայրական ափերի մեջ փնտրենք։ Հրանտ Շահինյանի ուժը նաիրյան ազնվության հրով էր մկրտված։ Հրանտ Շահինյանի օլիմպիական ազնվության թևերին արքայական էր հայրենիքը, բարձրարժեք, անփոխարինելի, հայրենիքում ապրող մարդիկ, իրար կամեցող, անդավաճան, հայրենիք քնարը ու այս չքնաղ տողերը աննման Շիրազի, որ այնքան սիրում էր։ Ով իմանա մասիս սարը,
քանի գարուն է տեսել, քանի հազար անթիվ գարուն, քանի սիրուն է տեսել, բայց ինչքան էլ տեսած լինի, ինքն է սիրուն նա մեկից, ինքն է գարուն նա վերջական, թեև միշտ ձյուն է տեսել. Դստրիկս 5 տարեկան էր եւ Շիրազի, մեր մեծ Շիրազի հայրենասիրական տողերից արտասանեց, շատ հուզվեց մեր սիրելի Հրանտ Շահինյանը եւ անցավ մոտավորապես 1 տարի անցել էր։ Մեկ այլ հանդիպման ժամանակ ուրեմն տեսավ դստրիկիս, հիշեց, կանչեց իր մոտ եւ այդ դու էիր այդ հրաշք տողերը արտասանում, իմ չքնաղ աղջիկ, ասեց, գրկեց իմ դստրիկին ու հուզվեց եւ ինքն էր հուզվել, իհարկե ես էլ եի հուզվել, շատ հրաշալի հայրենասեր մեծ ատառով մարդ էր մեր սիրելի Հրանտ Շահինյանը։ Ինստիտուտը ավարտելուց հետո այնպես եղավ, որ մի որոշ ժամանակ չաշխատեցի եւ քանի որ ես շատ հարգում ու սիրում էի ինքե Շահինյանին, սկսում էի բացիկների ուղարկել, որպես իմ ցույց տամ, ապացուցեմ, որ ես իրեն միշտ հիշում եմ եւ սիրում եմ։ Եվ այնպես ստացվեց, որ բացիկները ուղարկելուց հետո որոշ ժամանակ անց մրցումներ անցկացվեցին, իսկ նա հիշեց այդ ամենը եւ մոտեցավ ինձ, ձեռքը դրեց ուսից, ասեց, աղջիկ ջան, ես քո բացիկները մինչեւ հիմա պահում եմ, շնորհակալ եմ քո հարգելու համար։ Այնքան հուզվեցի, ես ինձ չէի պատկերացնում, որ նա կարող է այդ ամենը պահել եւ ինձ հիշել։ Ես շատ շնորհակալ եմ ընկեր Շահինյանից ու շատ-շատ եմ սիրում։ Հրանտ Շահինյանի հետ կարող եմ ասել մեծատառով մարդ, որ կարելի է մի սովորել իրենից օրինակ վերցնել։ Մի անգամ հանրապետության այդ հավաքականի թիմը պետք է կազմեին ու այդեղ ասեց Մարետա, դու պետք է անես գերան։ Հիմա իրեն տեսնում եմ, արդեն խառնվում եմ, համբարձությունը խառնեցի եւ վերջացրեցի վարձությունը, ասեց Մարետա ջան, բայց դու գիտես, որ վարձությունը գերանի վրա է, գերանի տակը չի։ Իհարկե Հրանտ Շահինյանը պետք է լինի հիշողության մեջ, նա միշտ ապրում է մեզ հետ, քանի հիշում ենք, նա մեզ հետ է, մենք ապրում ենք, եվ ես ամբողջ կոլեկտիվը, չկա մեկը, որ իրեն չսիրի, այդպիսի մազնավորություն չկա, իհարկե չկա, որտեղ ինքը մեծատառով մարդ, շատ հոգատար եւ իր երեխեք, նա մեր հայր կարելի է ասել, ծնող, ուշադիր, բոլորին օգնող, ասնող։ Ես հիշում եմ մի պատմություն, որ իմ ընկերուհիները երրորդ կուրսում էին, նրանք ուզում էին ընդունվել։ Ընդունվում էին, իսկ ես երկրորդ կուրսում էին։ Կանչեցին, ասում եմ, աղջիկ ջան, իսկ դու ինչու՞ ես ուզում գաս մարզիչ աշխատես, ես քեզ ճանաչում եմ, ես վստահում եմ։ Եվ ես եկա, սկսեցի պարապել, հետո տվեցի բազմակի չեմպիոններ, ամեն անգամ այդ չեմպիոն տալուց մոտերում էր, ասում էր, տեսար բալիկ ջան, ես երբևիցե չեմ սխալվում, եւ ես ուրախ եմ քո հաջողությունը, որտեղ դա մեր դպրոցի, սպորտ դպրոցի հաջողություններն են։ Հրանտ Շահինյանը միայն մեկ անհաղթ մրցակից ուներ, որ ուզեր թե չուզեր, մի օր պարտվելու էր, դա ժամանակն էր։ Կյանքն է փախչող ամպիստվեր, վարկյանն է լոգ իրական, բախտի կրանը կամքն է թեև, բայց դիպվածն է տիրական, անհաղթ ու վեհ ղեկըդ վարե, անծանոթին դեմ դեմի, անժխտելի առաջ գնա, ինչ լինում է, թող լինի։ Խաղերով լի այս աշխարում, խաղդ եթե տանուլ տաս, զվարդ եղի իր մանկան նման, ու այդպիսով բախտի վրա կխնդաս։ Զգացմունքն է գերիշխանը, խելքը նրա լոգ ծառան, բայց դու խելքդ գլխիդ պահիր, ինչպես պողպատ, սուր վահան։ Նա մարմնամարզության մեծագույն վարպետը, իր փորձն ու գիտելիքները, իր սուրն ու վահանը սրբազան առաքելությամբ փոխանցեց գալիք սերումներին։ Հենց նա
Հրանտ Շահինյանը ձուլեց այն ազնիվ մետաղը, այն ոսկին, որ պիտի զարդարեր օլիմպիական մարմնամարզության հաջորդ հայոց լեգենդին Ալբերտ Ազարյանին։ Նրա, Հրանտ Շահինյանի շնորհիվ Երևանում հիմնվեց մարմնամարզության առաջին մասնագիտացված դպրոցը, որ մշտապես ու այսօր էլ մեծագույն պատասխանատվությամբ կատարում է ստանձնած շահինյանական պարտավորությունները, հավատարիմ վայելող լեգենդար մարմնամարզիկի Հավիտյանս ապրող պատվելի անվանը։ ՍՍՀՄ աշխարհի և օլիմպիական խաղերի չեմպիոն, ՍՍՀՄ սպորտի վաստակավոր վարպետ Բորիս Շախլինը գրում է. Լինելով բարձրակարգ մարմնամարզիկ, Հրանտ Ամազասպևիչը մի գանձ էր, որ իր մասնակցությամբ և օրինակով սովետական թիմին բերեց բազում հաղթանակներ համաշխարհային մարզահարթակներում։ Նա արտակարգ մարդ էր, գերազանց անձնավորություն։ Ահա այս անզուգական մարդու և աշխարհահռչակ մարմնամարզիկի հիմնադրած և անունը կրող մարզադպրոցի կոլեկտիվը մարզիկները հպարտություն և պատասխանատվության մեծ զգացմունքով ջանք ու եռանդ ուժ ու կարողություն չեն խնայել և չեն խնայում, որ այդ գանձից բաժին հանեն։ Քանի 100, քանի 65 էլ անցնեն, մեր հայրենակից գանձի անունը Հրանտ Շահինյան երբեք չի թառամի, երբեք չի խամրի։ Այստեղ անկյուն է պատրաստված, որը նվիրված է Հրանտ Շահինյանին։ Հրանտ Շահինյանը ունի նաև գավաթներ, որտեղ հիշողություն է մնացել դպրոցին, և շարունակությունը դպրոցը իր սաների միջոցով կարողանում է բոլոր միջոցառումներին մասնակցել, հանրապետական և ներքին դպրոցական առաջնություններին, և բավականին հաջողություններ են հասնում։ Եվ անցյալ տարի մեր սաներից Էրիկ Բաղդասարյանը Եվրոպայի երիտասարդների առաջնության մրցումներին դարձավ չեմպիոն։ Իր ողջ սպորտային գործունեության ընթացքում Հրանտ Շահինյանը 100-ից ավելի անգամ մասնակցել է մեծ ու փոքր մասշտաբի մրցումների։ Հանրաճանաչ, աշխարհահռչակ, ոչ միայն սպորտի վաստակաշատ վարպետներ, այլև գրողներ, առանձին գրքերով, պետական հասարակական գործիչներ և այլոք անկեղծ են իրենց կարծիքներով սրտաբուխ։ Հակոբ Սաֆարյան, գիտությունների թեկնածու, դոցենտ։ Հրանտը բյուրեղյա ազնիվ, բարեսիրտ, բարձր կուլտուրայի տեր, մտավորական էր, վերին աստիճանի հյուրասեր և բարյացակամ անձնավորություն, հայ ժողովրդի մարզական փառքի նահապետն ու պարծանքը։ Կոստանտին Կարագաշյանց, Հրանտ Շահինյանը ականավոր երևույթ է համաշխարհային սպորտում, թե հայրենական պատերազմում, թե սպորտային թեժ պայքարում, ՍՍՀՄ-ի գերբը կրծքին միշտ անձնուրաց պայքարել է հանուն հաղթանակի։ Յուրի Կրավեց, Հրանտ Համազասպի Շահինյանը մեր թիմի խիղճն էր, պատիվն էր։ Նիկոլայ Տոկայշվիլի, վարժությունների թեթև կատարում, նրբագեղություն, հոգու ներդրում, ահա Շահինյանի ուժը, նրա յուրօրինակ ձեռագիրը։ Աջատ Իբադուլայև, չլիներ Հրանտ Շահինյանը, չէր լինի նաև Ալբերտ Ազարյանը և հայ մարմնամարզիկների փայլուն համաստեղությունը։ Հրանտն ուղղակի հասարակ, համեստ, հոյակապ մարդ էր։ Եվգենի Կորոլկով, Հրանտ Շահինյանը Հայաստանի սպորտային մարմնամարզության հիմնադիրն է։ Ողջ աշխարհը գիտի և հիշում է սովետական նշանավոր մարմնամարզիկին։ Հրանտ Համազասպևիչը մեծ հոգուտեր մարդ էր, նրա հետ լինելիս մարդը հեշտությամբ էր շնչում։ Շնորհիվ առաջին հիմնադիր տնօրենի Հրանտ Շահինյանի և շնորհիվ նոր տնօրինության ջանքերի, լավ բարի ավանդույթները շարունակվում են այս դպրոցում։ Այստեղ տիրում է շատ առողջ աշխատանքային, մարդկային մաքուր մթնոլորտ, լավ հարաբերություններ մարդկային, երեխաները հաճույքով
մարզվում են, բարդ վարժություններ են սովորում, հաղթանակներ, մեդալներ են վաստակում, ոմանք ներկայացնում են արդեն իրանց երկիրը բարձր միջազգային հարթակներում. Մարզիչները տեխնաջան աշխատում են եւ կատարում են շատ դժվար կարևոր ահռելի աշխատանք, որպեսզի սովորեցնեն բարդ մարզամարզության տարերը, չեմ կարող մեծ երախտագիտությամբ, մեծ ջերմությամբ չհիշատակել լուսահոգի Կարեն Դեմիրճանի անունը, որը որ դժվարին ցուրտ մութ տարիներին շատ օգնեց դպրոցին, հատկացնելով տակացուցիչ սարքեր, ջերուսման հնարավորություն ունենան եւ երեխաները կարողանան մարզվել տակ դահլիճներում եւ ընդհանրապես ուսումնական պրոցեսը չընդհատվի, դպրոցը չփակվի։ Մեծ երախտագիտությամբ եմ հիշում այդ հրաշալի ազգանվեր, հայրենասեր մարդը, որը որ մնացել է ժողովրդի հիշողության մեջ, իմ հոր հետ միասին թող դասվի Աստո աջակողմյան դասում եւ արժանանա հավիտենական կյանքի Աստո արքայության մեջ։ Ես շատ երջանիկ եմ, որ Աստված ինձ այդպիսի հիանալի ծնող ա պարգևել, անչափ երջանիկ եմ։ Հիշողությունները շողարցակ, անմար են, արժանահիշատակ Հրանտ Շահինյանի տիկնոջ, 100 տարվա շեմին հասած, պատվելի Էմմա Շահինյանի սրտում, ում Լուիզա դստեր հոգատար ձեռքերը, խնամելու, փարվելու հարազատ զգացումները, օգնում են հաղթահարելու բոլոր խնդիրները, Էդգար Որդուց առնելու անզուգական Հրանտ հայրիկի կարոտները։ Ու երբ պատվարժան Էմմա Շահինյան մեծ տիկնոջը խոստացանք բարի մտահղացումներով ներկա լինել իր ծննդյան 100-ամյակին, խոնավացած աչքերով շշնջաց. «Միայն Հրանտով, միայն Հրանտի մասին»։ Ֆիզկուլտուրայի խմբեր կային կառուցողների ակումբում, կինո Մոսկվայի և ռուսական թատրոնի հարևանությամբ։ Այս ժամանակ ես էլ էի մասնակցում այդ պարապմունքներին։ Լավ դաշնակահարուհի ունեիք, շատ լավ ծողիկ Հանես Սողլյան, նա էլ մանկատնից էր, բայց հիանալի նվագում էր, ոգևորում էր բոլորին։ Ինքը ձեռնափայտով, ուրեմն դեռ լավ չէր լավացել ոտքը, ձեռնափայտով ինձ կինո Մոսկվայի մոտից ոտքով մինչև Կայարան էր տանում, այնտեղ ինձ ոնց որ ասում են տուն էր հասցնում, հետո վերջին տրամվայով ինքը վերադառնում էր տուն։ Հազվագյուտ մարդ էր Շահինյանը, հազվագյուտ, չկան, այդպիսիներ չկան։ Խաղաղություն են ցանկանում, այս չարությունը վերջ լինի, չարությանը։ Զինվորներին ցանկանում եմ, որ ողջ մնան, չզոհվեն։ Երևանի քաղաքապետարանը, որ իր աջակցությամբ, խորհրդատվությամբ, կազմակերպչական հարցերով ընդառաջեց ֆիլմի պատրաստմանը, ամենուրեք, ամեն հանդիպման, ամեն ոք հիշում, հպարտանում, իր խոսքն էր ասում լեգենդար հայրենակցի հիշատակին։ Հասկանալի պատճառներով մեկտեղենք նրանց սրտաբուխ վերաբերմունքը Երևանի քաղաքապետարանի սպորտի և երիտասարդական հարցերով վարչության ղեկավարի խոսքով։ Հրանտ Շահինյան մարզիկ ունենալը
ցանկացած ազգի համար մեծ պատիվ է։ Ես շատ կցանկանա, որ մեր մարզադպրոցներում ծնվեն նոր Հրանտ Շահինյաններ։ Ու Երևանի քաղաքապետարանը իդեմս սպորտի վարչության ամեն տարի անցկացնում է միջազգային խոշոր մրցաշարեր, աջակցելով և մարմնամարզությանը, և մեր օլիմպիական մարզաձևերի զարգացումը, տարածումը ապահովելու համար։ Ամեն մեկս մեր տեղում, մեր գործի մեջ փորձենք լինել նույնպես չեմպիոն, ոնց որ Հրանտ Շահինյանը իր մարզաձևում եղել չեմպիոն։ Հայրենիքը բացարձակ արժեք, հայրենիքը սկսում է սահմանից, քո տան շքամուտքը սկսում է սահմանից։ Եթե դու ամեն ինչը գիտակցում ես, դու պատրաստ ես նույնիսկ կյանքի գնով պաշտպանել քո հայրենիքը։ Այդ տղաները, հերոսները մեր մարզիկները, որոնց մեջ էին նաև իմ երկու սաները, 44-րդ պատերազմում, առանց մտածելու, վարանելու, դրանք այդ հաղթելու, ուժեղ լինելու, այդ ամեն ինչը իրանց մարզադահլիճներից, իրանց մարզիչներից են սովորել։ Նրանց մարզիչներն էին տենց ուժեղ դարձրել նրանց։ Եվ փառք ու պատիվ նրանց հերոս ծնողներին, որոնց ես համբերություն եմ մաղթում, ուժ, մեր 18 տարեկան զինվորները, նրանք բոլորը առյուծներ են, բոլորը։ Ես անձամբ ականատես եմ եղել, որ զինվորը վիրավոր, նույնիսկ չի գնում բուժկետ, վիրակապեն, որ իրան, որովհետև գիտի, որ իր ընկերներին մենակ կթողի, եթե ինքը գնա, գիտի, որ հեսա նորից պետք է գրող լինի, հարցակում լինի, ինքը վիրավոր վիճակում պատրաստվում է այդ կռվին, ու բացարձակ չկա նրանց մեջ ոչ վախ, ոչ ինչ-որ ընկճվածություն, ոչ մի բան, նայում ես նրանց ու տեսնում ես, որ Հայաստանը ունի հզոր ապագա, քանի որ հայ ազգում կան տենց հզոր տղաներ, որ դու գիտես ինչ բանը հայրենիքը, սկզբից սկսում ես սիրել ծնողներիդ, որ մեծանում ես սկսում ես սիրել երկիրը, հայրենիքը, հետո հասկանում ես արժեքը դրոշի, երբի, հիմնի, և որպես մարզիչ, այդ անբացատրելի զգացումը, երբ որ ապրում ես, երբ որ քո սանը հաղթող է դառնում, անբացատրելի զգացումը, անբացատրելի։ Ու դու աշխարհի ամենահզորն ես այդ պահին։ Այդ ժամանակ ոչ թե միայն հզոր ես սպորտում, այլ նաև հզոր ես մարտի դաշտում։ Մարդն ապրում է այնքան, որքան իրեն հիշում են։ Մարդն ամենաշքեղ դղյակը պիտի կառուցի իր հոգում, ուր պիտի հավիտյանս ապրի ամենազորեղն Աստված, ու մշտապես արթուն պահի մեր խիղճը, որ հիշողությունն հավիտենի մարդկային հոգու վեհ ու վսեմ արժեքներով։ Անգին այս գանձերով հիշողության կամուրջները երբեք չեն այրվի։ Աշխարհին ճանաչ, բժշկագիտության հանճարեղ գիտնական, ակադեմիկոս Էմիլ Գաբրիելյանն իր տխրանուշ քնարով ասել է. «Հիշիր, որ դու կաս, դիպված է միայն, մի վիճակախաղ տիեզերական, դարերի ծոցում տխուր ակնթարդ, մի կայծ անցողիկ, մի ցոլք աննման»։ Հրանտ Շահինյան մարդը իսկապես լեգենդ է, և նրա անցած ուղին էլ հերոսապատում է իրական։ Հայրենական պատերազմից վերադառնալ վիրավորված, հետո կարողանալ հավաքվել, մարզվել ու նորեջ բացել Հայաստանի ու հայ ազգի օլիմպիական տարեգրքում։ Մեր անտիկ երկու օլիմպիական չեմպիոններից, դրդաթ երրորդ արշակունուց ու Վարազդատ արշակունուց հետո, այդպիսի հաղթանակ այլևս չէր եղել մեր պատմության մեջ։ Նոր ժամանակակից օլիմպիական խաղեր ու դրանց տարեգրքում ոսկե տառերով գրվեց Հրանտ Շահինյան մարմնամարզիկի անունը։ Ցավոք անձամբ չեմ շփվել նրա հետ,
բայց կարծիքները, որ հնչել են նրա մասին, այսպես շատ նման են միմյանց, շատ կիրթ, զարգացած, հավասարակշիռ, կարգու կանոնով, շատ բարեհամբույր մարդ. Ես իր մասին ֆիլմ նկարել եմ, տիկնոջ հետ, դստրիկի հետ զրուցել եմ, իր կյանքի պատմությունը բավական լավ գիտեմ, ու այնպես եմ ափսոսում, որ չեմ երջանկություն չեմ ունեցել իր հետ շփվել. Ամեն դեպքում նա մեր առաջին օլիմպիական չեմպիոնն է, նա մեր լեգենդն է, նա այն մարդն է, ով Հայաստանի օլիմպիական տարեգրության էջ բացեց, ու դրանից հետո նոր անուններ գրվեցին այդ գրքում։ Այո, հավեր 73 տարեկան, այսօր 100 տարեկան, անզուգական, փառաբանված մարմնամարզիկ Հրանտ Շահինյանը, ինչպես օլիմպիական հայոց երամին առաջնորդող կռունկ, երկնային անդաստանների հավիտենությունից շշնջում է իր մանկության օրրան գեղատեսի լորվա հանճար Հովհաննես Թումանյանի տողերը. Այս աշխարը, հին աշխարը ամեն օր, հազար մարդ է մտնում նոր, հազար տարվա փորձն ու գործ սկսվում է ամեն օր. Աստծո ամենակարող զորությամբ, թող այդ ամեն օրը պսակվի խաղաղությամբ, ու մարդիկ իրենց ոգին, ուժն ու կարողությունները, հաղթանակները ցուցադրեն կյանքում, խաղաղության ու նրա զարդը հանդիսացող արդարության թևերով։ Խաղաղություն, ինչ թանկ արժեք ես դու։ Այո, խաղաղությունը միայն պատերազմի բացակայությունը չէ, խաղաղությունը մեր հոգու առաքինությունն է, առաքինության զարդն աշխարում արդարությունն է, բայց և արդարություն ուժով է զորեղ, ուժն արդարությամբ։ Ապավինենք մեր բազուկներին, մեր մտքի լույսին ու հավատանք արդարության հաղթանակին, որին առաստված ու Տերն Աստված Արարատի ճերմակ լանջերով ենք հասնելու։